Ընդհանուր։ Որ 55 հատ հնդուշկա է, 30 հատ բաց։ Հնդուշկա էլ, հա։ Էսա սա հնդուշկա, սա մայրերը սա վրա։ Հա։ Հիմի էս ձեզ, հա, էսա քերը պոկել են։ Հա, այն մեկ էլ են բունի։ Եվ պրոժեկտորը բերել, լույս չկա, չէ՞։ Չէ։ Այսօր ժամը քանիսի նկատեցիք։ 6:30 կինս ելնում է առավոտ։ Ոնց որ միշտ դուրս է գալի խնամելու, էլի, կեր տալու։ Ելնում տանում արդեն փրկած չափից։ Հիմի ընդհանուր 150 Հնդուշկա, 30 հատ բաց։ Բադ։ Այնա կեսեր վիզից է կարծացել։ Իսկ ըստ ձեզ, շունա, ինչա, Շունը, ես տենց եմ մտածում, որ սուրիով շուն է էսին։ Մի հատ չի, հինգ հատ չի։ Միշտ իսկ գյուղում երևացել են հեչ։ Հա, երևում է, ոչ։ Երևում են տենց շուներ։ Բայց ոնց են հանել դուրս։ Սենց դուրս իրանք են սենց քաշել, դռները բացել են, մտել են սա խտե։ Ոնց որ կարողացել են բացեն, հենա նայ հետքերն է։ Հա, հեսա։ Հեսա նայ, սա։ Եկավ սա, նկարին։ Սա ձվի վրա սա ճատերը բան է, սա թոքսի նստած է։ Այս մի բուն է բան։ Երկու բներն են մտել։ Հա, երկու բուն է բան, լսկե։ Ասա սա ջանդակն է պրտած տապած է։ Վայ։ Ընդհանուր ինչքանի վնաս է պատճառվել։ Փողի մամա։ Հա, բա 7-ից 8000 դոլար։ Ոյ, մամա, Մինչև էսին որ տարի պետք է պահեի, դրա կրկնակին պետք է առնեի։ Այդքան ծախս ենք տեսել բները։ Իսկ մարզպետարան, վարչական շրջանի ղեկավար։ Գնացել եմ գյուղապետարան, գյուղապետը եկավ։ Հա, ինչ էր ասում։ Ասեց, արեք որ դիմում գրենք, ինքը ներկայացրել է բանը։ Մարզպետարան ներկայ, թե ինքը երևի Էջմիածնի քաղաքապետարան կդիմի։ Հա, իրանք բան ունեն, էլի, դե Սամաղար են նստում իրանք։ Հա, այնտեղ պետք է, այնտեղ ա դիմե ինքը։ Այսքան տարել ա, նայ։ Էսի մեկի բան չէ, էսի խմբակային կլինի քո ասածը։ Լստե նայ։ Այդ սետքի տակը որ մտել են, տեղը մի հատ ծածկա, կեսն էլ տարել են։ Վարկով բանով վերցած, չէ՞։ Հա, բա ինչ ա, բայց սենց ուժով կեն, որ Հա, այդ մեկը սաղ է, բայց վիզը ջարդած է։ Բայց չասեցին երբ կգան մարզպետարանից, բան նայեն, տեսնեն։ Մենք արդեն թարմասը նոր գնաց, բայց իջնենք որ այնտեղ դիմում գրենք։ Որտե՞ղ, գյուղապետարան։ Գյուղապետարան, հա, գյուղապետն Հիմա սրանք հնդկահավերի ձագեր են, թե Հա, սրանք ձագ Էս չէ, որ ես հիմա նկարում եմ, էլի։ Ձագեր են, հնդկահավերի ձագեր։ Մայրերը են իրանք։ Չգիտես քանի հատ ա, լսի նայ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 10, 20։ 155 հատ ա եղել։ 155 հատ հնդկահավա, 30 հատ բաց։ 30 բաց։ Կարկուտը ծեծած տեղն ա ծեծում։ Մարդիկ վարկով վերցրած։ Այդտեղ որ ախպերս սաղը տանը։ Նստեն։ Էս մեկը սաղ ա մնացել, բայց հենա վնասված ա։ Էս ա վնասված ա, հենա արյան հետքերը խեղճի։ Հետա մի երկու հատ մնացել են, ձվերը սաղ, լստեց, սաղ ճտերը պետք է դուրս գար արդեն։ Շատ են։ Էդա։ Ճտերը պետք է սաղ դուրս գար։ Էլ ինչ կեսը վնաս կոտրել են։ Էլ ինչ արդեն էս թափելու բան։ Էս ձվերն էլ ա թափելու։ Հա, բան չէ։ Պետք է թուղթ նստի վրեն։ Մայրը պետք է վրեն արդեն սաղ վարի արդեն ձվերը մեջը տվերի սաղ։ Ապեր։ Հա, իրանք գնացին ապեր, բանա, Շամշյանն ա եկել։ Հա, ստեղ է։ Հա։ Հա, դե որ վաղ դա զանգավ եկալ եմ իջնեմ, Մարու ջան։ Որ վաղ դու եկար այդտեղ զանգավ եկալ եմ իջնեմ։ Էսա սաղ այրան։ Նստեն է։ Եղավ, եղավ, հա, հա, լավ։ Նրանք թուղթ են նստել, բայց ինչ, չէ՞, հեսա։ Չէ, էդ արդեն փչացավ, սա մեր երկու հարյուր ձու ա։ Տակները էդ էլ վարի գնաց։ Ամեն մեկի տակը մի 20 հատ ձու կա, սա վարի գնաց թռչունը մեջը։ Նստեն այ։ Մա սա բաները սատկել են, էլո պետք է թուղթ նստի։ Վա, հենա, նա, հենա, ձակ, հենա, հա, դուրս եկավ, հա, հենա, հենա։ Հեսա տես։ Էսի հիմի, նայ, նայ, նայ։ Դադի է։ Լստեն։ Վայ։ Հունիսի 18-ն է, գտնվում ենք Արմավիրի մարզի Վաղարշապատ խոշորացված համայնքի Շահումյան բնակավայրում, որտեղ արտակարգ դեպք է տեղի ունեցել։ 62-ամյա ամուսինը եւ իր կինը սովորույթի համաձայն առավոտյան ժամը 6-ի կողմերը, չէ՞։ 6:30-ի կողմ։ 6:30 մտնում են իրենց տան բակում կառուցված քարե, այսպես ասած, ճտանոց են, չէ՞, ասի, ասում։ Ճտանոց է կոչվում։ Ճտանոց, որպեսզի հերթական անգամ խնամեն բաներին, հնդկահավերին եւ Բադերին։ բադերին ու շոկի մեջ են հայտնվում ամուսինները։ Հայտնաբերում են, որ խնդրեմ համառոտ կներկայացնեք, ժամը քանիսին եկավ ձեր տիկինը եւ 6:30 հա, կինս ա հերը, որ արդեն բաց թողա կերը տա։ Հա։ Տենում է դռները բաց, դուրս է թափած տենց Հա։ թռչունը։ Հետո մտնում է ստեղ ներսը երկու։ Մտնում է երկուսն է տենում է որ փրտած, եկավ ձեն տվեց, դա էլ չի եղել։ Հələ տենամ ինչ։ Սենց եղել է, դեր համարը բան արինք, Քաղաքացուն պատճառվել է, նախ քաղաքացին դեռ չգիտի, նաև այդ թվում նաև հարևանները, ինչ ով է սրա հեղինակը, ինչ կենդանի է, տարբեր կարծիքներ կա, դա երևի փորձագետները կասեն, համենայն դեպս այս պահին շոշափվում է աղվեսների կամ թափառող շների։ Դա մենք չենք պնդում, դա թող փորձագետները պարզեն, բայց որ քաղաքացուն պատճառվել է ընտանիքի անդամին, ովքեր որ թոշակառուներ են, վարկով վերցրած խնամում են իրենց հանապազօրյա հացն են վաստակում, մոտ պատճառվել է 8000 ԱՄՆ դոլարի վնաս, 7000-ից 8000, ու սատկել են 150 200, 200 ձուկ ասել։ Չէ, ինչքան հնդկահավ էր։ 150 հատ հնդկահավ, Ահա։ 30 հատ բադ։ 30 հատ բադ չհաշված, մոտ այստեղ ես տեսնում եմ 250-ից 300 ձվեր, իսկ հիմա եթե թուղթը, այն որ ասում են չկան, պետք է թուղթ նստի, չէ՞։ Նստել են, մենք վրեն են էլի։ Հա, չկան, հիմա այս ձվերն էլ ասում է արդեն բան Հենա դուրս ա եկել, արդեն։ Հա, այն մեկը դուրս ա եկել։ Հիմա քանի որ այդ թուղթ նստողները չկան, սա խեղդված, սատկած, այդ ձվերը էլ արդեն բան չի անի, չէ՞։ Չէ, վсё, թափելի է։ Հիմա խնդրանքով, խնդրանքով, անկեղծ եմ ասում, ամբողջ գյուղը այստեղ է, դրսում է, խնդրանքով դիմում են Արմավիրի մարզպետին, Վաղարշապատի քաղաքապետին, էկոնոմիկայի նախարար պարոն Պապոյանին, որպեսզի սատար կանգնեն ընտանիքին հնարավորության սահմաններում, իսկ դրա հնարավորությունը հաստատ կունենան, գոնե աջակցություն ցուցաբերեն, այս մարդիկ չհիասթափվեն։ Տես, անգամ թռչունների մեծ մասին էլ տարել են դուրս, էս հատ բակում։ Ամբողջ բակը, ամբողջ բակը, հա, տեսեք, լցված է սատկած, սատկացրած բադերով, հնդկահավերով, տեսնում եք, նույնիսկ վիրավորել կա, վիրավորել կա, որ հենա, տեսեք, վիզը, որ ասում են վիզը Էդ էլ չի ապրի, հարազատ։ Չէ, էս ինչ ապրի։ Էդ էլ չի ապրի։ Այն որ ասպա կարկուտը ծեծած տեղն ա ծեծում, միշտ աշխատավոր մարդուն ա նման բան պատահում։ Կարելի է նաև պարզել էլի, որովհետև մի մասը այլ բան է ասում, մի մասը այլ բան, բայց որ հստակ ա մի բան, որ կենդանու կողմից ա այս ամենը եղել, ողջ գյուղն ա ասում։